Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, այո, ինչպես նշեցիք, երեք արձանագրվել են եւս 3 դեպք եւ փաստացի այս պահին մենք ունենք հաստատված 4 դեպք նոր կորոնավիրուսով վարակի։ Պացիենտներից 3-ը այս պահին սիմպտոմներ չունեն, չնայած դիմելու պահին ունեցել են ջերմություն եւ միայն մեկը ունի այս պահին գանգատներ եւ աչակողմյան բազալ թոքաբորբ, նաեւ ջերմում է եւ ստանում է սիմպտոմատիկ բուժում, մնացած պացիենտները որևէ բուժում չեն ստանում։ Միջոցառումներից եւ հայտնաբերման հետ կապված ուզում եմ տեղեկացնել, որ վերջի 3 պացիենտները բոլորը ժամանել են Հայաստանի Հանրապետություն Իտալիայից վերջի մի քանի օրերին, ժամանման պահին որևէ գանգատ չեն ունեցել, սակայն գտնվել են մեր մասնագետների հսկողության տակ, թե տնային այցերի եւ թե հեռախոսային կապի միջոցով, եւ գանգատների հայտ գալու պես հոսպիտալացվել են, եւ փաստորեն նրանց մոտ հաստատվել է այդ վիրուսի առկայությունը։ Մյուս կանխարգելիչ միջոցառումներից են այդ մի քանի օրերին պացիենտների հետ կոնտակտի մեջ եղած անձանց հայտնաբերումը եւ մեկուսացումը։ Արդեն 10 անձ մեկուսացվել է հատուկ պահման վայրում, որտեղ մենք ունենք եւս 31 հոգի, ինչպես նաեւ իրականացվել են մեկուսացման աշխատանքներ իրենց բնակավայրերում, թվով բավական մեծաթիվ մարդկանց, հնարավոր է նրանց միջից նորից տեղի ունենա մեկուսացում հատուկ պահման վայրում օրվա ընթացքում։ 2-ը Հայաստանի քաղաքացի են, 1-ը Իտալիայի քաղաքացի։ Մնացած միջոցառումները շարունակվում են, գիտեք, օթանավակայանում հատուկ քարտերի լրացում եւ տնային հսկողություն այն բոլոր երկրներից, որտեղ որ դեպքերի թիվը շատ է, դրանք եվրոպական մի քանի երկրներ են՝ Չինաստան, Հարավային Կորեա, Ճապոնիա։ Ինչպես նաև իրականացում են միջոցառումներ ամբողջ երկրում կանխարգելման ուղղությամբ, եւ ես նորից եմ ուզում կրկնել, որ յուրաքանչյուրիս պատասխանատվությունը շատ կարեւոր է վարակի հետագա տարածումը կանխարգելելու համար։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան։ Ես